Բարև բոլորին։ Ուրեմն ինչև սկսել եմ, ուզում եմ ձեզ ասել, որ ես նաև մեկ կանալ ունեմ, հա, էջ YouTube-ում, որտեղ առայժմ տեղադրում եմ միայն իմ պատրաստի գործերը եւ ինչ գործեր, եւ միայն տարոսիկներ, հարսանեկան ինչ-որ աքսեսուարներ, կոնֆետի դիզայններ, օրինակ Kinder շոկոլադնից պատրաստված տորթեր եւ շոկոլաթե բուկետներ, եթե ձեզ կհետաքրքրի պատրաստման եղանակը, իհարկե ես կարող եմ տեսանյութեր պատրաստել, քանի որ ես շատ եմ պատրաստում նման քաղցրներ եւ տարոսիկներ, որտեղ դա իմ աշխատանքն է այստեղ։ Եթե ցանկանաք, ինձ գրեք հենց այս տեսանյութի կոմենտում, բայց 1-2 գրվածի համար չեմ կարողանա պատրաստել, որովհետև դա բավականին ժամանակ է ինձանից տանելու։ Դրա համար խնդրում եմ, եթե ձեզ հետաքրքիր է, կարող եք գրել, ես անպայման տեսանյութերը կպատրաստեմ։ Իսկ հիմա այս տեսանյութի մասին։ Սա տղայի ուզոր է, կրկին, ինչ ցանկանաք կարող եք գործել շարֆ, գլխարկ, ռեզինկա, եւ սա երկու կողմանի է, շարֆի համար շատ սիրուն է։ Ուրեմն ես ձեզ պատրաստել եմ մի քանի գույներով եւ մի քանի տարբեր թելերով, հաստության եւ բարակության, սա ամենանուրբն է։ Այսպես ուզորը ինքը թեքվում ավելի շատ, այսպես ինքը։ Հիմա ուրեմն սա մի փոքր հաստով եմ գործել եւ 4 համարի շուղով։ Մի քիչ վարկույնը այդքան բարձ չի երևում եւ սա գործել եմ շատ հաստելով, էլի 4 համարի շուղով, այսպես էլ նա շատ սիրուն։ Ուրեմն, եթե կուզենաք գործեք սա երեխայի համար, փոքր տարիքի, կարող եք հավաքել 3.5-4 համարի շուղի վրա, հավաքեք 38 օղակ, անկյուններն էլ հաշված, և այդպես բարձրանաք։ Դա կլինի մոտապես ինձ թվում է մինչև 5 տարեկան երեխայի շարֆ։ Կամ եթե մի փոքր հաստով արդեն անեք, ինձ թվում է ավելի մեծ կլինի մեծերի համար։ Շատ գեղեցիկ է հենց տղամարդկանց համար։ Ուրեմն ուզորը սա է, եթե իմ ձեռագրից կհասկանաք, կարող եք այսպես սքրեն անել եւ պահել ձեզ մոտ։ Հիմա մենք ընդհանուր կնայենք այս ուզորին եւ կանենք այս մոտով, ինքը ամբողջությամբ հաշվարկներ է, պետք է ճիշտ անես, որ ուզորը քիչ-քիչ այսպես տեղափոխվի։ Մայս մի փոքր այստեղ գործ հավաքել եմ։ Ուրեմն առաջին շարքը պետք է հանեք 2x2 թարս, եւ երկրորդ շարքն էլ հանում եք 2x2 թարս։ Ուրեմն այստեղ նշված է, որ ուշադիր լինեք ամեն զույգ շարքերում գործում եք ինչպես որ կա, այսքան պատտեցնում եք, գործում եք ինչպես որ կա, միայն առաջին, երրորդ, 5 եւ 7-րդ շարքերում եք ուզորների տեղերը փոխելու։ Բաղկացած է 8 շարքից ուզորը, իսկ լայնքը կապ չունի։ Առաջինը գործենք, ուրեմն 2x2 թարս, այս շարքը ավարտում ենք, հաջորդ շարքն էլ ինչպես որ կա գործում ենք ավարտում, կհանդիպենք երրորդ շարքում։ Երկրորդ շարքի ավարտն է, ուրեմն
Ես մեկ անգամ նշեմ, որ եթե գործում եք շարֆ, ուրեմն վերջինը պետք է հանեք, պետք է գործեք ուղիղ։ Հիմա ես այդպես կանեմ եւ հանում եք այսպես հաջորդ թելը։ Հիմա երրորդ շարքը մեկ հատ հանում ենք, մեկ ուղիղ, երկու դարս։ Ուրեմն գործում ենք մեկ ուղիղ, երկու դարս, երկու ուղիղ, երկու թարս, թարսերը ուրեմն անպայման հետևի կողմից եք բերում առաջ։ Նայեք, սա ուղիղ է, այստեղից չեք գործում, միշտ թարսը ուղիղի դեպքում, եթե նախորդ ուղիղը, հետևից եք հանում։ Մեկ, այստեղ սխալ գործեցի, մողը, մեկ ուղիղ, մեկ ուղիղ, երկու թարս, երկու ուղիղ պետք է գործեի, ուրեմն ուղիղ, երկու ուղիղ, երկու թարս, երկու ուղիղ, երկու թարս։ Եվ վերջինը, ինչպես որ սկզբում ենք գործում ուղիղ, եթե այդպես է մնում, ուղիղ ենք գործում, եւ վերջինը շարֆի համար գործում ենք ուղիղ։ Հաջորդ շարքը արդեն գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Սա թարս է, թարս, երկու ուղիղ, երկու ուղիղ, վերջինը թարս եւ արդեն սա ուղիղ։ Հիմա գործում ենք 5-րդ շարքը։ Մեկը հանում ենք, ուրեմն երկու թարս, երկու ուղիղ այս դեպքում արդեն, երկու թարս, երկու ուղիղ, երկու թարս, երկու ուղիղ, մեկի դժվարությունը նաև, որ պետք է պարտադիր հետևեք վերջինը ուղիղ, հետևեք սխեմային պարտադիր։ Ուրեմն հաջորդը գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Այստեղ մենք արդեն 6-ն ենք, գործում ենք ինչպես որ կա։ Անում ենք դիմացից, այստեղ թարս է, թարս, այսպես երկու թարս, երկու ուղիղ, յոթերորդ շարքը մեկ հանում ենք, մեկ թարս, երկու ուղիղ, երկու թարս, երկու ուղիղ, երկու թարս։ Գործում ենք մինչև շարքի ավարտը, հաջորդ շարքը գործում ենք ինչպես որ կա։ Արդեն երևում է, այսպես շարքերը գնում են։ Ուրեմն կարեք հետևել նաև ինձ Instagram-ով, ես այնտեղ տեղադրում եմ նկարներ եւ իր սխեմաները, կարող եք, ով հասկանում է սխեմայից, կարող է նաև գործել առանց տեսանյութերը նայելու։ Սա շատ նուրբ գործվածք է լինում շարֆերի համար։ Իսկ այսօր այսքանը, կհանդիպենք, կգրեք, եթե ցանկանում եք տեսնել կոնֆետի դիզայները։
Բայց